երջանիկա այն մարդը, չէ, որ զբաղվում այն գործով ինքը ինչ սիրում է ու իրան որ դա գումար է բերում։ Յուրօրինակ վարկույներով ու հայկական զարդանախշերով պայուսակն է։ Սեփական բիզնեսով զբաղվելու ցանկությունը դեռևս 18 տարի առաջ Լիաննային ստիպեց զբաղվել ձեռագործ պայուսակների արտադրությամբ։ Բոլոր իմ հաճախորդները շատ սիրում են իրենց պայուսակները, որովհետև ինչ անում եմ, սիրով եմ անում ու այդ ագապեն էլ որ կա, հենց ինքը սեր է նշանակում։ Գունային համադրությունը, պատկերների եւ դետալների ընտրությունը Լիաննային են, թեև հաճախորդների առաջարկությունները եւս հաշվի է առնում։ Երկու դեպքում էլ նախապատվությունը տալիս է հայկական մոտիվներով պայուսակների պատրաստմանը։ Հայկական զարդանախշերն է ու այդ թռչնատառերն է վրան, տենց գրվում է։ Հիմա շատ դա է ակտուալ ու շատ սիրում են, շատ դուրս են տանում։ Կարու ձևի ներփություններին ինքնուրույն է սովորել։ Բիզնես կարողություններ ձեռքբերելու համար մասնակցել է հայկական բարեգործական ընդհանուր միության դասընթացներին։ Ոնդեղ մեզ բավականին լավ գիտելիքներ տվեցին, ոնց հաշվապահություն վարել, ոնց ճիշտ հաշվարկել ինքնարժեքը, հասույթ, շահույթ։ Իրացումն իրականացնում է սոցիալական հարթակների միջոցով։ Առաքումը կատարում է անձամբ աշխատանքի գնահատականը հաճախորդներից անմիջապես ստանալու համար։ Ինձ համար կարևորը նաև, որ ես կարողանում եմ նպաստել իմ երկրում բիզնեսի զարգացմանը ու ամեն ջանք գործադրում եմ, որպեսզի նույնիսկ դուրս գա այս բիզնեսը միջազգային շուկա։ Սկզբունքային է համարում որակյալ արտադրանքի թողարկումը միջազգային շուկայում հայկական արտադրանքի նկատմամբ վստահությունը չկորցնելու համար։ Հայկանան ձեռագործ աշխատանքներն աշխարհում տարածելը Լիաննայի վաղեմի երազանքն է։ Մի հատ մեծ երազանք ունեմ, որ մեր գյուղերի կանանց ներգրավեմ այս ծրագրի մեջ, տրամադրելու եմ կտորներ, որի վրա ասեղնագործություններ են անելու։ Ու ամեն մեկը իր պատկերացումով ես չեմ թելադրելու։ Ասեղնագործ աշխատանքներով երեսպատված պայուսակներից կարտադրվի մեկական օրինակ և կվաճառվի արտասահմանում։ Ծաղկանուշ Միրզոյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։